Պարոն Խաչատրյանն ասում է բանը, այս թեմայի համատեքստում ասում է փոխվարչապետերին մեքենա է կառել, խիչի փոխվարչապետը բանով գնում, ջորիով բան անում, ջորիով թող գնա բանի հետ հանդիպի, Ադրբեջանի փոխվարչապետի հետ հանդիպի։ Է, տեսել ենք ձեզ, էլի, քանի անգամ եք ջորիով գնացել բանակցությունների։ Գնացել եք։ Այսօր դուք ապօրինի գույքի բռնագանձման օրենքի գլխավոր շահառուներն եք։ Այսօր այնքան դատախազությունը այնքան ապօրինի գույք է ուզում, մեջը մի հատ ջորի չկա։ Բառի եւ բուն իմաստով եւ մեքենաշինական իմաստով մի հատ ջորի չկա ձեր ապօրինի գույքերի մեջ։ Միլիարդների ապօրինի գույք է ուզում։ Բա քանի հատ ջորի եք, պարոն Խաչատրյան, դուք ու ձեր շեֆերը բան արել, ջորիով գնացել, բանակցել։ Կամ էդ ի՞նչ բան է, էդ էլ է էլի շուստրի պոպուլիզմ։ Այսինքն ասում է, որ փոխվարչապետերից ծառայողական մեքենայով կարելի էր թոշակներ բարձրացնել։ Միայն 1000 դրամ թոշակը բարձրացնելու համար, 650 հազար թոշակառուների համար, 1000 դրամ թոշակ բարձրացնելու համար հարկավոր է տարեկան 20 միլիոն դոլար։ Ընդ որում, երբ որ դու այդ բարձրացրեցիր, դա հավերժ է, դա միանգամյա չի, դա այդ մեքենայի պես չի, որ մի անգամ առար, հետո առնում ես 5 տարի, 10 տարի հետո։ 20 միլիոն դոլար է արժենում ամեն 1000 դրամը եւ հավելյալ 20 միլիոն։